ցցրած ջուր։ Իտակ ջրի մեջ լսեցին գույնա գույն եւ մեխակներ դրեցին այդ գույնավոր ջրի մեջ։ Անրի, ինչ կախարդական խոսքեր ասացիր դիասա։ Ասացին աբրակադաբրա եւ օկուս ֆոկուս ռուլալե։ Ահա, ինչ եղավ հետո արամ։ Մեխակները սկսեցին խմել գույնավոր ջուրը։ Ու ինչ դարձան։ Ու գունավորվեց մեխակը։ Ահա, ու դարձան այսպես մեր գույնզգույն մեխակները։